Համաճի կառավարություն, ըմբոստի պիտակը վզի, Հայաստանի սերընթաց Արցախացում, ինչ կլինի Հայաստանը, ինչ կլինի Արցախը, կհեռանա արդյոք Փաշինյանը, ինչ այլընտրանք կա Ռուսաստանի դերին, այս հարցերից միայն մեկն է լիովին հասու հայ հանրային կարծիքին, Նիկոլ Փաշինյանի խնդիրը, քաղաքականության բացարձակ անձնավորման հետևանք հանդիսացող այս խնդրից էլ փորձենք քանդել հարցերի գծիկը. Հանգամանքները հետևյալն են. Ռուսաստանը շարունակում է Հայաստանի հասցեին պատժիչ հարվածների տարափը։ Առիթ չի փնտրվում, դրա կարիքը չկա։ Մոսկվայի առջև Փաշինյանի ծնկաչոք երկիրը ինքնին առիթ է։ Ահա արդեն Բաքուն հայտարարում է մեղրից բացի էլի մի անվտանգության միջանցքի պայմանավորվածության մասին Պուտին-Էրդողան զույգի հետ։ Կրեմլը ոչ ժխտում է գաղափարը, ոչ էլ մեկնաբանում անվտանգության բառի իմաստը։ Հեյդար Օղլուն դրդելու մոսկովյան միտումը ակնհայտ և պրագմատիկ պարզ նպատակ է, հետապնդում, ինչպես է բացատրվում Հայաստանը պերմանենտ պատժելու անհրաժեշտությունը ռուսաստանցիներին, Հայաստանը Փաշինյանի օրոք դավաճանել է Ռուսաստանին և արժանի է լավ քոթակի, ահա ռուսական լրատվամիջոցներին Կրեմլից իջեցված գաղապարը, պատժաչափը մնում է բաց, ընդհուպ մինչև Հայաստանի ընդամենը անվանական գոյությունը։ Հնարավոր է դա էլ չեղարկվի, թողնելով հայկական տիտղոսը միայն Արցախի մնացորդին, իբրև ինքնավարությամբ օժտված Ռուսաստանի Դաշնության պրոտեկտորատի։ Այսպիսով Լավրովյան ծրագիրը նախաձեռնած Ռուսաստանը հանդես է գալիս Հայաստանի Դահչի և Արցախի փրկարարի դերերով միաժամանակ։ Այսպիսի տեխնոլոգիական հնարքը հնարավոր է բանացնել բացառապես թեր զարգացած հանրության պարագային։ Ինքնիշխան պետականության քիչ թե շատ զարգացած մակարդակը կբացառեր նման պրիմիտիվ թշնամական պրիոմի կիրառումը։ Նկատենք, որ Մոսկվայի կամակատար Փաշինյանի ռեժիմի ախոյանները քաղաքական այն խմբակներն են, որոնք անմնացորդ նվիրում են ցուցաբերում նույն միակ ռազմավարական դաշնակցին։ Այս պայմաններում 2-12 դերով կարելի է հանդես գալ, կամ 17։ Ռուսաստանի ղեկավար Պուտինի անվերապահ աջակցությունը Նիկոլ Փաշինյանին ունի պարզ բացատրություն. հայրենասիրական ձգտումներ և փորձի ցավալի պակաս, զայրույթի և մերամաղձության անբաղ հերթագայություն, շոշափելի բացեր հայ պետականության հեղեղուկ տեսլական, ահա Պուտինի սիրելին լինելու բավարար հիմքը։ Հնարավոր է այս արժանիքների ասպարեզում գերազանցել Նիկոլ Փաշինյանին, դժվար է, կարիք էլ չկա։ Մոսկվան Հայաստանը արցախացնելու ճանապարհին կապիտուլյանտ Նիկոլ Փաշինյանից միանգամայն գոհ է, և հենց այնպես նրան չի զիջի։ Այս հանգրվանին 17 հայաստաբնակ ռուսական կուսակցությունները ու տարբեր տեսակի շքանշանակիր վարչապետացումները բավականին խոցելի են ու գլխացավանք են Կրեմլի համար։ Բացի այդ, ռուսականները ֆաշիստի կամ թեկուս ըմբոստի պիտակ էլ չունեն, այդ դեպքում ինչի համար պատժվի Հայաստանը։ Առայժմ նրանց միակ ֆունկցիան է հուսահատություն սերմանել հանրության մեջ։ Այս պայմաններում Ռուսաստանի պրոտեկտորատ կրտած Արցախը հիրավի փրկության փարոս կշոգշողա թուրքերին ոտնատակ դարձող հայաստանցիների համար։ Այնժամ միայն ընդդիմադիրները պետք կգան Մոսկվային անշուշտ։ Հայաստանցի արցախցի սփյուռքը հայ բաժանումը, որ հայ պետական մտքի ապուշագույն երամիության գոհարն էր, ահա իրականանում է։ Այսպիսով հայ ընդհանրության վերականգնվելու միակ շանսը պետք մնա Հայաստանը Արցախին ռուսական պայմաններով միացնելը։ Սա է վերև հիշատակված պրագմատիկա։ Միացումը, ինչպես մոսկովյան գաղափարն էր 1987-ին, այնպես էլ մնաց մոսկովյան, առավել ևս գործողության այժմյան հակառակ ուղղության պարագային։ Ինչու այսպես եղավ, պատասխանը մեր եղած քյաբաբը գիտե։ Միացումը փոխեցինք վառած մսով, ինչ վերաբերում է այս պահին ամենակարևորը զոհվածների, անհայտ կորածների և գերիների վերադարձի խնդրին, ապա իրադարձությունները վկայում են, որ հարցը նույնպես գտնվում է ռուս-թուրքական սրտառուջ պայմանավորվածության տիրույթում։ Այն ձգձգվելու է բավականաչափ, մինչև հայ հանրությանը պատվաստվի անձամբ Պուտինի միջամտությամբ այլընտրանքության գաղափարը։ Այդ ժամանակ սպասելի է հրապարակային նոր դրսևորումը Մոսկվայից։
Մերզրուցակիցն է քաղաքական գործիչ Անդրիաս Ղուկասյանը։ Հանդիմությունը հայտարարում է, որ Նիկոլ Փաշինյանը չունի վստահության քվե այլևս, բայց մյուս կողմից վարչապետն էլ հայտարարում է, որ ընդդիմության պահանջները բավարար աջակցություն չեն գտնում հանրության շրջանում։ Ձեր կարծիքով, որքանով վստահության պաշար ունի Փաշինյանը։ Իմ կարծիքով, եւ Փաշինյանը, եւ ռևանշիստները, մասնավորապես ՀՀԿ-ն, ՀՅԴ-ն, ԲՀԿ-ն, որոնք այսօր միավորվել են եւ փորձում են փողոցային պայքար իրականացնել, հանրային աջակցություն չունեն։ Առհասարակ, այս պահի դրությամբ լրջագույն ձևով տատանվել է ռուսամետ լուսակցությունների վարկանիշը, որովհետև մարդիկ հիասթափված են Ռուսաստանի վարկից կապված Ղարաբաղյան երկրորդ պատերազմի հետ։ Հայ ժողովրդի մեծամասնությունն իրեն այնպես է զգում, որ Ռուսաստանի դաշնությունը դավաճանել է Հայաստանին։ Բնականաբար այն ուժերը, որոնք հանդես են գալիս Ռուսաստանի հետ մնալու, շարունակելու, համատեղապակա ունենալու կարգախոսներով, այդ ուժերը լայն աջակցություն չեն կարող ստանալ։ Ստեղծված իրավիճակում դուք տարբերակներ էիք առաջարկում, ըստ որի վարչապետը պետք է հրաժարական տար, սակայն ինչպես տեսնում ենք, դա տեղի չի ունենում։ Ես տարբերակներ առաջարկում էի թե պատերազմի ժամանակ, թե դրանից առաջ, թե ինչ անել, որպեսզի այսպիսի ազգային աղետի չհասնենք։ Հիմա այս պահին հասկանալի է, որ Փաշինյանի կառավարությունը ստորագրել է կապիտուլացիա։ Ռևանշիստական ուժերը ևս հրճակում են, որ պատրաստ են սպասարկել կապիտուլացիան, սակայն Նիկոլ Փաշինյանից ավելի լավ։ Քանի որ Նիկոլ Փաշինյան ակնհայտ զախողված կերպար է, իսկ իրենք իրենց համարում են արդեն ոչ այնքան ձախողված, որովհետև որոշակի ժամանակ է անցել իրենց տապալումից հետո, իրենք գտնում են, որ կարող են կապիտուլացիան ավելի լավ սպասարկել։ Թե մեկը, թե մյուսը վիճում են ոչ թե հայ ժողովրդի աչքում լիդեր լինելու համար, այլ Ռուսաստանի դաշնության աչքերում լիդեր լինելու համար կապիտուլացիան սպասարկելու հարցում։ Իմ կարծիքով այս իրավիճակից ելքն այդ տիրույթում չէ, լավ կամ վատ կսպասարկեն կապիտուլացիան, կապիտուլացիան իրողությունը և դրանից դուրս գալու համար հարկավոր են լրջագույն փոփոխություններ, սկսած անվտանգության համակարգի փոփոխությունից։ Ավարտած Հայաստանում սահմանադրական կարգի և դրանից բխող բոլոր քաղաքական փոփոխություններով։ Մարդիկ հասկանում են, որ դրա անհրաժեշտությունը կա և նշված ուժերի մեջ այդ ամենը չեն տեսնում։ Տրամաբանական է, որ ողջամիտ առաջարկությունները, որ անկեղծ արվում էին այս ողջ ընթացքում Նիկոլ Փաշինյանին և իր կառավարությանը, չէին կարող հետաքրքրել ոչ Փաշինյանին, ոչ էլ իր կառավարությանը, որովհետև այդ կառավարությունը այլ բաներով է զբաղված, ոչ թե առաջնորդվում է ազգային շահերով, այլ մտածում է ինչպես իշխանությունը պահել և դրա համար ինչպես ամեն օր սպասարկել Ռուսաստանի շահերը։ Այդպես է այսօր դիտվում իշխանությունը պահելու մեթոդը, դա ավանդական մեթոդ է եղել Հայաստանի Հանրապետությունում։ Մի կարճ ժամանակ Նիկոլ Փաշինյանը իր լեգիտիմության հաշվին կարող էր լինել ինքնուրույն և Հայաստանն էլ տանել այդ ճանապարով, բայց պարզվեց, որ առհասարակ այդպիսի հնարավորություն ի սկզբանե չէր եղել, որ իշխանության փոխանցումը, որ տեղի էր ունեցել, այնպիսի սահմանափակումներ ուներ Նիկոլ Փաշինյանի համար, որ ինքն ընդամենը ուներ այս նեղ ճանապարհը, որով գնում էր, որ իր գլխին չջարդվեր այդ պատերազմը և դրա բացասական հետևանքները։ Այսօր իրենց բոլորի համար միակ հույսը Ռուսաստանն է, դրա մասին իրենք բաց ասում են։ Ելքն այս իրավիճակում ո՞րն է։ Ելքն ասացի, Հայաստանը պետք է փոխի իր անվտանգության համակարգը։ Այսօր մեր երկիրը կարիք ունի և ռազմական, և քաղաքական օժանդակության։ Մեր երկրի ռազմական դաշնակիցը պետք է լինի Ֆրանսիան, եթե մենք ուզում ենք լինել ապահով։ Մեր հակաօդային պաշտպանությունը, որը գտնվում է Ռուսաստանի դաշնության ներքո, տեսանք թե ինչպես տապալվեց։ Բնականաբար հարկավոր է գտնել նոր լուծում, իսկ նոր լուծումը ո՞րն է՝ ունենալ ֆրանսիական հակաօդային պաշտպանություն, ունենալ ֆրանսիական զորքի ներկայություն։ Ֆրանսիան է այն երկիրը, որ այս ողջ ընթացքում ցույց տվեց, որ ինքը հայ ժողովրդի կողքին է։ Նման իրավիճակում հայ ժողովրդի կողմից դրան չարձագանքելը կլինի մեծագույն սխալ։ Շարունակել մնալ նույն անվտանգության համակարգում, որը բերեց մեր բանակի կոլապսին, դա մեծագույն անհեթեթություն կլինի։ Բնականաբար և արտաքին քաղաքականությունը, և ներքին հարաբերություններն արմատական փոխելու համար լուրջ քաղաքական փոփոխություններ են հարկավոր, որը ոչ Նիկոլ Փաշինյանը, ոչ ռևանշիստական ուժերը, բնականաբար հայ ժողովրդին առաջարկել չեն կարող։ 30 տարի մեր ժողովրդին պահել են Ռուսաստանի հովանու ներքո, և այսօր մեր ժողովուրդը կանգնած է կոտրած դաշտակի առջև։ Առհասարակ մարդկանց հետաքրքիր չէ, ով է դրա համար ավելի շատ պատասխանատու՝ Լևոն Տեր-Պետրոսյանը, Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, թե Նիկոլ Փաշինյանը։ Բոլորն էլ պատասխանատու են, հիմա խնդիրն այն է, շարունակել մնալ այդ կոտրած դաշտակի առջև, թե փոխել ինչ-որ մի բան։ Իսկ փոխել նշանակում է ազատվել այն կապանքներից, որը մենք ունեցել ենք այսքան տարիներ։ Մենք
հավատարիմ ծառայեցինք Ռուսաստանին, դիմացը ստացանք այն, ինչ ստացանք։ Մենք Ռուսաստանի ոչինչ պարտք չենք եւ մեր ժողովուրդը բարոյական, քաղաքական, իրավական իրավունք ունի օգտագործել բոլոր հնարավորությունները եւ նոր էջ բացել իր կյանքում։ Պետք է երկու դար տևող այսպես կոչված դարավոր եղբայրությունն ամփոփել, խորին շնորհակալություն հայտնել Ռուսաստանին ամեն ինչի համար եւ ընտրել այն ճանապարհը, որտեղ դոմինանտը կլինի հայ ժողովրդի ազգային շահերը, ոչ թե Ռուսաստանի Դաշնության կառավարության այսօրվա կոնյունկտուրային շահերը։